տարվա մեջ ելմեմ տարբեր քուչեքի մեջ, Պաստայանից ծխելու կա կարամ, կարդամ ես անընդ մեջ, ինչքան են եղվեք ասե կապե չոտը չի դզում, ստե մենք պատածուն ենք են ամենը, որ քեզ ա հուզում, տղությունը թողած աղջիկ հետևից ես դու վազում, սաղը դիտեք ռեպն իմը, ռեպն ապ ինձ ազում, դասեր քաղե ամեն ձևի թույլ տված քո սղալներից, լիքը բաներ կփոխվի ստաբիլ ծանր քայլերից, տեսած կարդամ բիթի վրա պատմեմ հարազատի մայլեքից, գիշերվա ժամը հազարին հելնեմ ուշտ ունելի քուչի, դիշովի քայլերը տենալով լիքը բաներ կարամ ասեմ, քելես քանով եզրափակեմ տուֆտա գոնքեքից ձերփասեմ, հետ ինչքան զապատ լո մոմենտա, երբ որ ընկերը տասում ա, վեշնետը կլնի բայց դեմ յուր ասացը անտեսում ա, կամի տոկում էդ ինչքան են իշնորակալ էլել, որ թե մեկի մեջի սպասոց իրանք մաքուր են հելել, իմ այլեքից անդրգրունդ պրոպագանդեմ կյանքս բրատ, ու չէ բաներ մենակ վեկալ վատիս խերչելնի հաստատ, շուտվան ինչ չի դզում արդեն անց ու դարձին քաղաքի շատերի մոտ բանա փոխում փողը մեկ է շորերը հակի, սուտս դե չի ընդունվում ռեպը ճիշտ ա պահանջում, ինտերնետով լավ տղեքն ընդուխով տղեքից նահանջում, հիփոպը դառել ա շաբլոն մալալետքեք իրանց մոմենտով, ռեպ են անում պատերի տակ երկեր մանկական ամյոքներով, խլեշանել տալարնել էսօր վրոձի նորմալ ա դառել, հազարամոտ են տղում որ տենց որի կյանքով ա ապրել, տղեքի մեջ մաքրությունը իմ համար է շատ մեծ նիշա, ահագին բաներ ասի ու մեկ էվ դրուքի շա, արել ենք մեր ամեն տեղ չնայելով ոշի բանի, թե չէ լե մի բան տոշնի ճշտիս համար դանականի, լավ տղիրան զգալով աբիժնիկություն են արել, շատերին ներել եմ ապես գալով որ գրուբիտ են էլ է, ու իմ մոտ սա աղթույնը շատերին սիկտիր եմ արել, որտև ինձ հիշում են եմ վախ երբ որ ես պետք եմ էլ է, նենց ապես սա աղթույնը կարևորը երկիրս դզումը, հալալներս վերջնի կողս ընկերներիս է չեմ օրնա.